Բարև ձեզ, ես Մարիա Սայցյան եմ և այսօր ես կասեմ հակիրճ Եղիշե Չարենցից երկու բանաստեղծություն՝ Ինչ որ լավ է վառվում է ու վառվում և Ես իմ անուշ Հայաստանի։ Ինչ որ լավ է վառվում է ու վառվում, ինչ որ լավը միշտ վառ կմնա, այս արև, այս վառ աշխարհում, քանի կաս, վառվիր ու գնա, մոխրացիր արևի հրում, արևից թող ոչինչ չմնա, այս արև, այս վառ աշխարհում, քանի կաս, վառվիր ու գնա։ Ես իմ անուշ Հայաստանի։ Ես իմ անուշ Հայաստանի արևահամ բարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում, անարման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ու նայիրան աղջիկների հեզաճկուն պարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիթների անյուրակալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբաձայն երգերը մեր, չեմ մոռանա աղոթք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունաքամ վերքերը մեր, էլի ես որբ ու արնավար իմ Հայաստան եարն եմ սիրում։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, Նարեկացու կոճակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա ես իմ Մասիս սարն եմ սիրում։